չին որնա անգեր։ Մկոյի նկարով կարքին հաղորդման մեջ fake է չի։ Երեխեք, մի հատ ով պլատնի պատպիսկից ունի, մի հատ խփեք թոգային նկարներից, այ հա մի սկսումա։ Լավ եմ, դուք ոնց եք։ Էջի անունը Ազեր TV ադրբեջանցիա, որտեղ այդ էջը։ Բանուշ։ Հա դե դիր քո նկարը դիր, տենանք ինչ տեսքով ես հրոխվել։ Թոմ, բայց գիտես չէ, նմանություն ունես, տեսքով չէ, պրոստա տուպը, սենց դեմքով ունուշ։ TikTok-ում, օքեյ, կնայեմ, բայց խոսք չեմ տալիս։ Ատենց որ նայես սաղին պետքա բլոկես։ Լավ երգ եմ լսում ուժեղ։ Ասում է հեսա մի քիչ կրուկ տամ, ես դուրս եմ գալիս պրոստա։ Հեսա հելնում եմ ես արդեն։ Կամ էլ կարա Սիրիկուն արդեն, բայց իմաց չունի քո նկարը դնես կսեն կտեից, պրոստա մի հատ դիր մենք տենանք, իմ էջում բեզա պասնիա։ Իմ խորուրդը քեզ, ուր ես հետ մարոնց մեզ։ Վսյո, Սյուզան, վսյո։ Սյուզան, վսյո, Սյուզան։ Օրոմ, կուղարկեմ առանձին կտվա, մեռնում եմ նկարը տենալու համար։ Դրա համար չէ, ոգշի, ասում ես այդ աղել, դրա համար եմ ասում։ Ինչ անենք, երեխեք, թռնենք, կորենք։ Բուկետ եմ է ասել 37-ադ վարդ։ Գոն է կարմ իրեն։ Հալավ կպոխեմ գազմիտում։ Դե շուտ բարապոխի տենենք գնեմ անգիստ։ Սյուզ մի հատ վարդ ուղարկեմ։ Չէ, թող մնա այս վիտենիք անցնենք։ Շուշուտ ապրեն գնանք։ Արա ինչ ես գրեն, ենց գրի հասկանանք ինչ պատասխանենք։ Քանի տարեկան ես, ես 25 տարեկան եմ, ոնց որ եմ 93։ Լավ եմ, դուք ոնց եք։ Հլը մերոնցից ով կապելուս դրեք։ Տաթ եր, արա խիեն աղջիկներ ես քան պդած լուրջ եմ ասում։ Խոսքի հորս արև, ես քան ժամանակ ինձ ինչ քան վատ ինտրիգային բան գրելա, տեսքի հետ կապված գործի, դաստյարակության, մասնագիտության սաղ պդած կնանիք են եղել, սաղ։ Եթե դաժը TikTok-ում աշխատում, էդ կեզ քանի տեղից հա բան անում, կարաս ասես։ Անուն ընտել դրել ես հայ, արա, անունով հայ ես, կեզ անից ինչ հայ, այ պարսիկ, այ պոլիշոր, էյ, դեպի են լրիվ, ձեր ինչ գործնա, աբիժնիկ ես, որ չես կարում դու անես, անանուն մարդիկ են ավո, դրանց մաքսիմում կարաս փակես այդ էջերը, դրանց էլ ուրիշ ոչ մի բան։ Բեսամթ հետաքրքիր պահով ես, պահի ես եկեն արով։ Սյուզան, վսյո, հասկացա, վսյո, վսյո է էլի։ Այ, չեմ բարկանում, չեմ բարկանում, արխային էլ եք, երեխեք, որ ես բարկացա, լավ չի լինի։ Այրոնցից ահագին էլ մարդկա, ոնց թողեմ այսքանի գնամ, խիկ ես ժամին տենց ակտիվ, դուրս գալու վրա սաղեկան։ Չեմ ներվայնանում, ինչ պետքա ասում եմ, էլի։ Հա, չէ, ես իմ գործը թողեկել եմ, ուր գնաս։ Ադա իրիկունն էլ եմ գալու պրոստա։ Եսի։
մենք միշտ ենք ակտիվ, երբ քո ինչ ներկայությունս կա։ Ախպեր, լուրջ եմ ասում, զզված եմ, Նիկ, ներվայնացած չեմ, դրանք ով են դրանց պատճառով ներվայնանում այդ բոմժերը։ Սիգարետի փող իրանց մերերից են ուզում եկել բան են գնում ստեղ։ Ախի, ես չգիտեմ դրանք ով են։ Հա, 3-4 անգամ նորմալ է։ Ամենք միջով, ինչ անեմ, անջատեմ գնամ, քնեք։ Չեք քնելու, մեկա։ Հա, 100%, աբո, 1000%։ Իշ, ձեր իշ գործն է ասա, իրեք ուղությամբ աշխատում եմ, այ բոմժեր։ Երեխեք, բոմժը այդ ներքին բանա, տեսակա ես լշտով։ Մարդուն էր աշխարհում, մի մտածեք, այդ աղքատն է։ Երևանից է սազիս։ Հա, 100%, թող, նատուրի։ Ախպեր, ես մի բան կարամ ասեմ, իրանք պրոստ աբիժնիկ են, որ իրանց տղա հալող չեն կարում ենք անեն, ինչքան մի աղջիկ ասենք։ Մի թիկա աղջիկ։ Բայց դե դրանցից մի մեկեք չխոսանք, դրանք սնկի պես աճում են։ Նորմալ, այսքան լավ մարդ կա ստե տարբեր տեղերով։ Այդ դեր մնում պակաս, մի հատ էլ դրանց անդրադառնանք։ Պրոստը մեղք են։ Օպրեք, երեխեք ջան, օպրեք, բայց ես գնամ արդեն։ Ուրախ եմ, որ ակտիվ եք, բայց կերևում արդեն վաղը։ Նա մտնամով կամ օտոս մեր երեխեքից։ Վայ, ուր վաղ, վաղը, այսօր իրիկունը կգամ։ Հա, երեխեք, հելեք, կեսը քնեն, կեսը գնան։ Գիտեմ, թող, գիտեմ։ Առայժմներ, սրտիկներ, պաչիկներ, տասին կմտնեմ, տասին ուշա, հա, հանգիստ քնի ալեն, հանգիստ քնի, կտեսնվենք, միջև դու քնես հելնես, ես էլի մեջը կրնեմ, տենց հա, գնացի երեխեք, օպեք շատ, տասին շուտ տա, շուտ չի նորմալ ա, կգամ սյու առայժմ, բայ բայ։